Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից կազմակերպված ամենամյա փողային նվագախմբերի հանրապետական շքերթ փառատոնը կրկին Վանաձորում էր։ Հնչի շեփոր հաղթական խորագիրը կրող շքերթ փառատոնը այս տարի նվիրված էր Մեծ Ընկոմիտասի 155-ամյակին։ Մինչև միջոցառումը սկսելը նախ մեկ րոպե լռությամբ հարգեցին Լոռու եւ Տավուշի մարզերում աղետի հետևանքով զոհվածների հիշատակը։ Փառատոնը մեկնարկեց Վանաձորի Հայքի հրապարակից։ Շքերթին մասնակցում էին մոտ 2 տասնյակ նվագախմբեր Հայաստանի տարբեր մարզերից ու Երևանից։ Հրապարակ է մտնում Հրազդանի Կոստանդ Զարյանի անվան մանկական արվեստի դպրոցի փողային նվագախումբը և արվեստական ղեկավար Միհրան Խաչատրյան։ Շատ ենք գնահատում այս իրողությունը, որ հնչիր շեփոր հաղթական փառատոնը նախընտրել եք անցկացնել Վանաձոր քաղաքում, և ուզում եմ հավաստիացնել, որ ցանկացած նմանօրինակ միջոցառում Վանաձորը պատրաստ է ընդունել և լայնորեն համագործակցել ձեզ հետ։ Շքերթի հանդիսավոր արարողությունից հետո նվագախմբերը իրենց կատարումներով հանդես եկան Վանաձոր խոշորացված համայնքի տարբեր հատվածներում. Շառլ Ազնավորի և Սայաթ Նովայի անվան զբոսայգիներում, Արցախ Պուրակում, Բազում Թաղամասում և Շահումյան բնակավայրում։ Բոլոր մասնակից նվագախմբերին Վանաձորի համայնքապետարանի կողմից հանձնվեց շնորհակալագրեր շքերթ փառատոնին բարձր մակարդակով ներկայանալու համար։ Ստեփանովանի արվեստի դպրոցի փողային նվագախմբին և արվեստական ղեկավար Սենիկ Հարությունյան։ Աշխան Սիքեսյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։